Եթե Գարեգին Բ-ն եւ ամբողջ հոգեւորականները, ամբողջ Հայաստանի տարածքով եւ Սփյուռքում գտնվող մեր բոլոր հոգեւորականները եկեղեցու զանգերը չխփեցին եւ ամբողջ հայ ժողովրդին ոտքի չհանեցին, որպեսզի մեր երկիրը, մեր ժողովրդին փրկեն այս սատանայի ճանկերից, ուրեմն դուք Էլչիբեի թուլից եւ Աննա Հակոբյան սատանի ճտից ոչնչով չեք տարբերվում։ Բավական է արդեն, բավական է մենք լուռ մնանք։ Էս ի՞նչ ա նշանակում, դրած Նիկոլ եւ Աննա զույգը պղծում են քրիստոնեությունը, պղծում են հայ ժողովրդին, պղծում են եկեղեցին, իսկ մենք լուռ ենք, արա։ Եկեղեցականներ, խփեք ամբողջ եկեղեցիների զանգը, հանեք ձեր հոտին դուրս։ Նիկոլ կոչեցյալ, միգուցե ասես կնգատ ով ա դոմփում, որտեղ ով բռնել ինչ ա արել կնգատ։ Լավ, էս ի՞նչ ա նշանակում, ընդդիմություն, թքեմ ես ձեր երեսին, դուք Նիկոլից ոչնչով չեք տարբերվում, դուք էլ մի թուրքի ճտեր եք, որ դուք 7 տարի պահում եք Նիկոլին ու հայրենիքը մաս-մաս ծախում եք թուրքի փողով։ Բավական է արդեն, բավական է, Գարեգին Բ, խփեք եկեղեցու բոլոր զանգերը ու ձեր հոտին դուրս հանեք, փրկեք էս երկիրը, եթե ոչ, դուք էլ Նիկոլի նման սատանա եք։ Այսքանը։